Ուրիմ և թումիմ, ծանոթ են այս բառերը ձեզ, նրանք, ովքեր որ հետևողականորեն Աստծո խոսքը կարդում են, վստահաբար հանդիպել են, բայց մյուս կողմից էլ անպայմանորեն այս բառերի բացատրությունը կա, անհրաժեշտությունը կա, իսկ ովքեր որ չեն կարդացել, այս բառերը իրենց համար հնչում են որպես օտարոտի և տարօրինակ բառեր։ Բացառապես հին կտակարանում են գրված այս բառերը, այս անունները, ուրեմն 7 անգամ ուրիմ, 5 անգամ թումիմ, 5 անգամ երկուսը միասին և ուրիմը առանձին 2 անգամ։ Իրենցից ինչ են ներկայացնում, կարևորը էությունն է։ Դրա համար եկեք կարդանք ելից գրքից, Էքսոդս, Իսխոտ, 28-րդ գլուխ, 29-30 համարները։ Երբ Ահարոն սրբարանը մտնե, Իսրայելի որդիների անունները տիրոջ առջև հիշատակի համար, միշտ իր սրտի վրա եղած դատաստանի լանջապանակի վրա պետք է կրե։ Դատաստանի լանջապանակի մեջ ուրիմ և թումիմ դիր, անոնք Ահարոնի սրտի վրա լան և տիրոջ առջև երթա։ Ահարոն տիրոջ առջև միշտ իր սրտին պիտի կրե Իսրայելի որդիների հետաքիրը, դատաստանը։ Լանջապանակի մեջ, ի՞նչ է լանջապանակը։ Բրեստ պլետ, կրծքի վրայի ցուցանակ, նապիրիսնիկ ռուսերենով, այն կոչվեց դատաստանի, ինչու՞, դատաստանի լանջապանակ, քանապետը դատավճիրը պիտի կայացներ ուրիմի և թումիմի միջոցով, կամ այոյեր, կամ ոչեր, այդպես պիտի հասկանային տիրոջ կամքը։ Ուրիմի և թումիմի վերաբերյալ կան մի շարք տեսություններ, հիմա պիտի հարցնեք ինչու մի շարք, որտև Աստծո խոսքը հստակ ձևով մեզ չի տալիս նկարագիր այդ բանի, հետևաբար մեր ձեռքի տակ եղած նյութերը հավաքում ենք, իմի ենք բերում, և վերջնական ստանում ենք պատկերը։ Նրանք, ովքեր որ սովորություն ունեն Աստծու խոսքի համարները գրելու, ես հիմա կասեմ, թե դրանք որ համարներն են, որ իրենց մեջ պարունակում են ուրիմը և թումիմը, ինքներդ էլ տանը սերտողություն արեք, Ղևտացիների 8:8, Թվոց 27:21, Օրինաց 33:8, Առաջի թագավորած 28:6, Եզրաս 2:63, Նեհեմիա 7:65 և նաև Թվոց 27-ը եկեք կարդանք, Թվոց 27, 18-23 համարները։ Տերը ասավ Մովսեսին, արքես նավեի որդի Հեսուն, որի վրա հոգի կա, այսքան Սուրբ Հոգին նրա վրա եկած է, ու անոր վրա ձեռքը դիր, և Զանիկա Եղիազար քահանայի և բոլոր ժողովրդի առջև կեցուր, և անոնց աչքին առջև անոր պատիվ տուր, և քո փառքեդ անոր վրա դիր, որպիսի Իսրայելի որդիներին բոլոր ժողովրդը անոր հնազանդին, այսինքն այն հեղինակությունը, որ դու ունես ժողովրդի մեջ, նաև նրա վրա դրվի, այսինքն նրա խոսքին ուշադրություն դարձնեն, կատարեն այդ խոսքը։ Անիկա Եղիազար քահանայի առջև պիտի կենա, և տիրոջ առջև ուրիմի կանոնով անոր պիտի հարցնե, անոր խոսքով պիտի ելեն և անոր խոսքով պիտի մտնեն, ինք և իրեն հետ բոլոր Իսրայելի որդիները և բոլոր ժողովրդը։ Մովսեսը հրավ, ինչպես Տեր իրեն հրամայել էր, առավ Հեսուին և Զանիկա Եղիազար քահանային և բոլոր ժողովրդին առջև կանգնեցրեց։ Իր ձեռքերը անոր վրա դնելով, անոր պատվեր տվեց, ինչպես Տերը իրեն
պատվիրել էր։ Ասացինք, որ տարբեր տեսություններ կան, երկուսը բերենք ձեզ, տեսություն համար 1, այդ մասին գրում է Տեր Հիսուսի ժամանակակից պատմաբան Հովսեփոսը, Ջոզեֆուս, որ Տեր Հիսուսի կյանքի շատ դրվագներ ունի գրած։ Ուրեմն, կարծվում էր, որ Ուրիմը և Թումիմը պարզապես քահանապետի հատուկ զգեստի, որ կոչվեց լանջապանակ, առջևի և հետևի մասն էին կամ ավելի ճիշտ ցեղերի 12 քարերը, ուրեմն կարծվում է, որ 12 քարեր են դրանք։ Այս տեսությունը կարող է հիմնավորվել Ուրիմ, հոգնակի է, Ուր եզակի, և Թումիմ, հոգնակի, եզակին Թում, բարերի հոգնակի բնույթով, քանի որ հոգնակի են, հետևաբար կա այդ կարծիքը, որ 12 քարեր են։ Տեսություն 2, բոլոր հին և գրեթե բոլոր ժամանակակից ոչ ինքնակոչ աստվածաբանները կարծում են, որ Ուրիմը և Թումիմը առարկաներ էին հավանաբար քարեր, որոնք դրված էին գրպանում, այդ լանջապանակի վերևի եղած գրպան էր սարկված, մեջը դրված էր, կամ քսակի մեջ քանապետի լանջապանակի հետևում։ Այս տեսությունը համապատասխանում է Ուրիմի և Թումիմի էությանը, որպեսի դրանք լինեն Ահարոնի սրտի վրա, երբ նա մտնում է տիրոջ ներկայության մեջ ելից 28:30, նաև Ղևտաթոց 8:8. Ահարոնը ոչ միայն դնում է զրահը, այլ Ուրիմը և Թումիմը դնում է այդ զրահի մեջ, այն համարվում էր քահանապետի համար որպես իր զրահը։ Քահանապետը 2 քարերից 1-ը հանում է կրծքապանակի ետևի գրպանից, և եթե այո է, Ուրիմ է, եթե ոչ է, Թումիմ է։ Քարերը շատ վառ էին փայլուն, որ մարդիկ հեռվից տեսնեն։ Քարերը քահանային իշխանություն են տվել դատողություն անելու առանց որևէ փայլի կամ գերբնական իրադարձության։ Ոչ մի բան չկա Աստծուց, միայն այդ քարերի միջոցով պիտի որոշվի Աստծո կամքը, այո է կամ ոչ է։ Քարերը նման էին վիճակի, այսինքն զառեր կցելու, և դրանց դիրքը կամ իմաստը մեկտաբանվում էր քահանապետի կողմից։ Այլ կերպ ասած, Ուրիմը և Թումիմը միջոց էին ծառայում Աստծո կամքը հասկանալու համար։ Սակայն մենք պետքություն ունենք նման բաների։ Քավլիցի, մենք ունենք Աստծո մաքրամաքուր խոսքը, որ արտահայտում է իր կամքը բացառիկ ձևով։ Հիսուսի աշակերտները այդպիսի մի հնարք գործածեցին։ Երբ որ Հուդան իր դիրքից ընկավ և գնաց այնտեղ, որ պիտի գնար, դրանից հետո նրանք որոշեցին 2 հոգու և մտածեցին, որ 12-րդ առաքյալը չկա, եկեք որոշենք։ Եվ ինչ արեցին, գործ կառաքելոց առաջի գլուխ 23-26 համարները։ 2 հոգի կայնեցրին Հովսեփը, որ Բարաբակը կոչվեր, որ Հյուստոս էլ մականվեցավ, և Մադաթյան։ Աղոթելովսին, դու նովտեր, որ ամենուն սիրտ կճանշնաս, այս 2-ին որ մեկին ընտրեցիր, մեզի հայտն է, որպիսի այս պաշտոնին և առաքելությանը վիճակ առնե, որ մե Հուդա ընկավ և իր տեղը գնաց։ Անոնց համար վիճակ ձգեցին, և վիճակը Մադաթյային ելավ, Անիկա 11 առաքյալների հետ սեպվեցավ, բայց սա չի նշանակում, որ դարձավ Սուրբ գրքի ամբողջ վերջավորությամբ, տեսնում եք Մադաթյային որևէ տեղ, որտեւ ի հավիտենից Աստված արդեն 12-րդ առաքյալին որոշել էր, և պիտի գար ժամանակ, որ նա, որ Քրիստոսի եկեղեցուն հալացում էր, մի օր ծնկի պիտի գա, և տիրոջ առջև պիտի խոստովանի իր մեղքերը, և այդպես նա պիտի կարգվի որպես 12-րդ առաքյալը։ Անիկա, իմ ձեռքերի մեջ ընտիր աման մնե խոսքը տանելու, ում
հեթանոսներին, թագավորներին, ամենքի առջև պիտի վկայեր։ Ուրիմի և Թումիմի խորամանկ և խաբեական մեկնաբանություն տրված է մորմոնական հավատքի մեջ։ Իրենց առաջնորդ Ժոզեֆ Սմիթը ասել է, այնքան սուտ է խոսացել, որ ասել է հերթական սուտը, որ 1827 թվականին հրեշտակի կողմից իրեն առաջնորդություն է եղել ոսկե թիթեղներ փորել, որոնք պարունակում էին ամերիկյան մայր ցամաքի հնագույն բնակիչների գրառումները։ Այդ Ուրիմը և Թումիմը որտեղ են? Միջին Արևելքում, Հրյաստանում, հանկարծ հայտնվում են դրանք ամերիկյան մայր ցամաքում։ Ինչպես նաև ակնոցներ չակերտների մեջ, կամ թարգմանություններ, որոնք իբրև թե տերը պատրաստել էր թարգմանելու այդ արձանագրությունները։ Սմիթը իր մոտ ուներ շականակագույն տեսանող քար։ Նա օգտագործեց այդ երկուսը պատրաստելու համար մորմոնների գիրքը։ Խաբեական, սատանայական մի գիրք, որ միլիոնների իր ետևից տարավ։ Ուրիմ և Թումիմ, սրանք կոչում էին նաև որոշումի քարեր, Stones of Decision, ուրեմն քահանապետի լանջապանակի վերևի մասում էր դրված։ Կարդում ենք ելից 28-րդ գլուխ 15-ից 20 համարները։ Դատաստանի լանջապանակը վարպետի գործ պիտի լինի, custom made պիտի սարքված լինի։ Զանիկա եպուտի շինվածքի պես շին է, ոսկե, կապուտակ է և ծիրանագույն է և կրկնակի կարմիր է ու մանված բարակ կթան է։ Քառակուսի պետք է լա, երկուսի ծալվելով, անոր երկարությունը մեկթիս, լայնությունը մեկթիս պետք է լա և անոր մեջ ակունքների գանվածքի նման 4 կարգ քարեր գամ է։ Այս կարգով Սարդյոն, Տպազյոն, Զմրուխտ, առաջին կարգը, պիտի լա երկրորդ կարգը, Կարկեան, Շապուղյա, Ադամանդ, երրորդ կարգը, Գոմազմ, Ակադ և Մեղեսիկ, չորրորդ կարգը, ոսկե քար, եղեկնակար և հասպիս։ Ասոնք ոսկե խորշերի մեջ գանվին այս թանկագին քարերը լանջապանակի վրա, ուրեմն գանված էին և ոսկյա շրջանակով պատված, մշտապես քանապետը իր հետ պիտի կրեր այդ լանջապանակը։ Մովսես իր մահից հետո բոլոր ցեղերին օրհնեց։ Եվ հետաքրքիր է, թե ինչ ասաց նա խեֆտացիներին, երկրորդ օրինաց 33-ի 8-ը։ Եվ Ղևիին ասավ. Քո Թումիմդ և Ուրիմդ թող քո բոլոր մարդոցդ ըլլան, որ Մասայի մեջ փորձեցիր և Մերիպայի ջրի վրա անոր հետ վիճեցար։ Այլ կերպ ասած, խեֆտացիներին էր հանձնված, նրանք պիտի կրեին, նրանք պիտի որոշումներ առնեին։ Հետևաբար քանապետի ուսերին խիստ մեծ պատասխանատվություն էր դրված։ Մովսես Աստծո կողմից որպես առաջնորդ ընտրված էր։ Միանշանակ է դա, ոչ մի կասկած չկա։ Նրա մահից հետո ով դարձավ առաջնորդը, Հեսուն դարձավ։ Աստված Մովսեսի հետ ուղակի խոսում էր։ Հեսուն առաջնորդ կարգվելուց հետո մեծ տարբերություն առաջացավ Մովսեսի և Հեսուի միջև։ Հիմա պիտի ասենք Մովսես ինչպիսի մեկն էր և Հեսուն, և սա չվերագրենք բոլորովին էլ հեղինակության հարցի։ Այո, Մովսեսը իր հեղինակությամբ շատ ավելի բարձր, բայց այդտեղ մի կարևոր բան կա։ Աստված Մովսեսի հետ ուղակի խոսում էր, Հեսուի հետ չէր խոսում։ Հեսուն, որպիսի իմանար Աստծո կամքը, պիտի գնար քահանապետին, և այդ ժամանակվա քահանապետը
Ահարոնի որդի Եղիազարներ, նրան պիտի հարցներ Աստծո կամքը այս հարցի վերաբերյալ ո՞րն է, և նա էլ աղոտ քանելով պիտի իր լանջապանակի վրայի այդ գրպանից հաներ այդ քարերից որը մեկը, կամ Ուրիմը, կամ Թումիմը, կամ Այոյեր, կամ Ոչեր, այլ կերպ ասած ժերեբիով կա, պիտի տեղի ունենար։ Սուրբ գրքի բացական հերոսներից մեկը հանդիսանում է Սավուղը, ում մասին նախորդ քարոզախոսության մեջ մանրամասն խոսեցինք, իր բարկացած սրտին ինչ կար, մեղմ երաշտություն այդ վերնագրով։ Ուրիմի և Թումիմի նա էլ դիմեց, իշարս տարբեր միջոցների, որպիսի Աստծո կամքը հասկանա։ Երեք համար է, եկեք կարդանք, առաջի թագավորած, անգլենով 1 Սամյուել, 28-րդ գլուխ, 5-7 համարները, Սավուղ փղշտացիների բանակը տեսնելով վախեցավ, և սիրտը շատ դողաց, ինչ պիտի անի, գնա պատերազմի, ինչ անի։ Սավուղ տիրոջը հարցրեց, բայց Տերը թե երազներով, թե ուրիմով և թե մարգարեներով նրան պատասխան չտվեց։ Այնատեն Սավուղ իր ծառաներուն ասավ, ինձի վհուկ կինմը գտեք, որպիսի երթամ անոր հարցնեմ, ծառաները անորսին, ահա Ենդովրի մեջ վհուկ կինմը քեզ։ Այսինքն ամբողջությամբ սատանայի ճանապարհով գնաց այս մարդը, որ Աստծո կողմից ընտրված և օծված էր Սամուել մարգարեի միջոցով որպես թագավոր։ Փղշտացիները եկան, շրջապատեցին, վախից սիրտը դողաց, և փոխանակ ուղղակի Աստծուն աղղակի, որ տիրոջ կամքը իմանա, տարբեր միջոցներ փնտրեց, երազներով սրան հարցրեց, ուրիմի միջոցը գործածեց։ Երբ եբրայցիները գերությունից վերադարձան, և սա բաբելոնյան գերություններ 70 տարվա, քահանայական կարգ չկար, որովհետև բոլորը քշվել էին այնտեղ, հետ որ եկան, այդ քահանաները արդեն մահացել էին, նրանց տղաները, նրանց թոռները կար, հետևաբար նրանց միջից ովքեր էին, որ պիտի դառնան այդ քահանայական կարգը, կարդանք Եզրասի գրքից, 2-րդ գլուխ, 61-63 համարները։ Եվ քահանաներուն որդիներ են, Արիայի որդիները, Ակուսի որդիները, այսպես շարված են, ասոնք իրենց ազգաբանության գիրքը փնտրեցին, բայց չկարողացան գտնել, ու անմակուր սեպելով քահանայությունը արգիլ վեցան։ Եվ Աթարսաթա անոնց ասավ, մինչև որ ուրիմով ու թումիմով քահանամբը չելլե, ամենը ամենասուրբ բաներն թող չուտեն։ Այսինքն ուրիմ և թումիմ ունեցող քահանապետն է, որ կարող է որոշում ընդունել ինչ անեն։ Նորից կարդանք այս համարը, կառավարիչ են նշանակում, Աթարսաթա անոնց ասավ, մինչև որ ուրիմով ու թումիմով քահանամը չելլե, այսինքն Աստծո կողմից որոշված չլինի, անոնք ամենասուրբ բաներն թող չուտեն, ինչպես քահանապետները ուտում էին։ Նորից դիմենք Հիսուսի ժամանակակից Ջոզեֆուսին, գրել է, թե երբ ուրիմը և թումիմը վերջ գտավ իր օրերին, որ Տեր Հիսուսի օրերն էր, այսինքն այդ ժամանակաշրջանն է, նա գրում է, ավասիկ 200 տարի է, այլևս ուրիմով և թումիմով Աստծո կամքը չի վճռվում, չի հասկացվում։ Հին ուխտում Աստծո կամքը հասկանալու տարբեր միջոցներ կար։ Աստված իր մարգարեներին ուղարկում էր, և նրանք Աստծո կամքը հայտնում էին, ոմանք իրենց սրտի ցանկություններն էին բերում մարդկանց, որպես Աստծո խոսքը, հետևաբար սրանք սուտ մարգարեներ էին, Երեմիա 23-րդ գլխի 16 համարից մինչև 32-ը կարդացեք,
ով սուտ մարգարներ, որ ձեր սրտի ցանկությունները իբրև Աստծո բերանից ելած խոսք ներկայացնում եք։ Երազներով եւ տեսիլքներով, այո, հին ուխտի մեջ գտնում ենք բազմաթիվ դեպքեր, Աստված երազով, տեսիլքով խոսեց, որտեղ Աստծո խոսքը գրված ամբողջացած չէր, Աստված տարբեր կերպերով պիտի խոսեր։ Ներկա ժամանակներում մենք էլ Աստծո կամքը փնտրենք երազներով եւ տեսիլքներով, ինչպես շատ շատերը մոլորության մեջ են ընկած։ Մենք չենք բացառում, որ Աստծո երազներ կարող են լինել եւ այդ երազները կարող են մարդկանց առաջնորդել Տիրոջը կամ հավատացյալին իր ընկած վիճակից հոգեվոր ճանապարհով ընթանալու համար։ Այդպիսի երազներ կարող են լինել, այո, մենք չենք բացառում, մանավանդ այլակրոն երկրներում, մուսուլմանական, բուդդիստական երկրներում, որտեղ Աստված ունի ժողովուրդ, բայց այնտեղ չկա եկեղեցի, սուրբ գիրք, քարոզիչ, Տերը տարբեր կերպեր գործադրում է, բայց մենք Աստծո մաքրամաքուր խոսքը ունենալով երազների եւ տեսելքների դիմենք, չմոռանանք, Սատանան մեծ վարպետ է, երազել կտա, տեսիլք էլ կտա ու այդպես կբոլորեսնի։ Նա որպես լուսավոր հրեշտակ կարող է հայտնվել, չմոռանանք, հետևաբար երբևէ չտարվենք որևէ երազով եւ տեսիլքով։ Մեր կյանքի ընթացքի համար ուզում ենք Աստծո կամքը հասկանալ, աղոթքը հրաշալի միջոց, որ Տերը իրավիճակների բերումով մեզ կխոսի, եւ մանավանդ Աստծո խոսքը։ Ոմանք չհասկանալով դարաշրջանները մշտապես նման հարցերի մեջ բերում են, «Ա չէ՞ որ հովել մարգարեն գրեց, վերջին ժամանակներում ձեր երիտասարդները տեսիլքներ, երազներ, հա, ծերերը պիտի տեսնեն»։ Ում համար էր դա գրված? Իսրայելի համար էր գրված։ Պենտեկոստեի օրը մասամբ այն իրականացավ, բայց քանի որ թագավորին, Մեսիային մերժեցին, կախակայվեց միջև այն ժամանակ, երբ որ մեզ նեղության շրջանի ամենավերջում Աստված Իսրայելի փրկված 1/3-ի հետ երազներով եւ տեսիլքներով պիտի խոսի, նրանց հետ, ում որ ները հալածում էր նրանց մահվան դատապարտելու համար։ Հետևաբար մենք որպես հավատացյալներ մեր միակ կենտրոնացումը պիտի լինի Աստծո մաքրամաքուր խոսքը։ Երբեք մի մտածի, այ Տեր Աստված, մի հատ երազով ինձ հայտնվի, Սատանան կգա այնպիսի խորամանկությամբ, որ անգամ դրանից հետո շատ սխալ որոշումներ կընդունես, երբեք չապավինես ոչ երազի, ոչ տեսիլքի, բայց չէ որ Պողոս առաքյալը իրեն տեսիլքներ եղավ, հայտնություններ եղավ, ինչի համար, ասում է, որպիսի դրանց հասնեմ, որ Աստծո խոսքը գրի, ինքը շատ լավ գիտեր իր պաշտոնը։ Եկեք արդեն Եբրայցիներին գրած նամակից, Եբրայցիներին առաջի գլուխ, առաջի 3 համարները։ Շատ ձևերով եւ շատ կերպերով, Պոլուտրոպո եւ Պոլիմերո, հունարեն բառերն են, որ նշանակում է շատ ճամփաներով եւ շատ օրեր, շատ դարաշրջաններ, կանխավ խոսած է Աստված հայրերու հետ մարգարեներով։ Այս վերջին օրերս իր որդիով խոսեցավ առաքյալների հետ ուղակի բերնե բերան, եւ նաեւ Սուրբ Հոգու միջոցով նրանց գրել տվեց, այսօր Աստված իր խոսքի միջոցով մեզ հետ խոսում է, որ ամեն բանի ժառանգորդ արավ, որով աշխարհս էլ ստեղծեց, այսինքն Հիսուս ստեղծիչ Աստված է, նա իր փառքի լույսն է եւ էության բուն պատկերը, նա իր զորության խոսքով ամեն բան կբռնե, իրանձով մեր մեղքերը սրբեց եւ նստավ բարձրերը Աստծո մեծության աջ կողմը իրեն փառք հավիտյանս, ամեն։ Երբ այլակերպության լեռան վրա Մատթեոս 17-րդ գլուխը կարդում ենք, այլակերպության պատկերը կա նկարագրված,
Պետրոս առաքյալը երբ որ տեսավ Տեր Հիսուսի հետ միասին Մովսեսին եւ Եղիային, մի շատ լավ գաղափար ունեցավ։ Մարդկային սկզբունքներով լավ գաղափար էր։ Ասաց, ով Տեր։ Աղեք է այստեղ կենանք եւ երեք խրճիթ շինենք, մեկը քեզ, մեկը Մովսեսին, մեկը Եղիային։ Մովսեսը եւ Եղիան ներկայացնում են մեկը օրենքը, Մովսեսը եւ Եղիան մարգարեությունները, այսինքն ամբողջական հին ուխտը։ Եվ Հիսուս նրան չասեց, ինչ խելացի գաղափար բերեցիր, հա՞։ Եվ երկնքից Հայր Աստծո միջամտությունը չուշացավ, Ատիկայում սիրելի որդիս, նրան մտիկ արեք, այսինքն, Մովսեսը եւ Եղիան հին ուխտի կարևոր անձնավորություններ էին, բայց դու ին որդուն մահկանացուների հետ նույն դասակարգին չդնես։ Այս կերպով նաեւ որ հին ուխտը նորի հետ չխառնես, հինը հանդիսանում է շուքը, Քրիստոսով ամբողջանում է հին ուխտը։ Հիսուս գերիվեր է, որևէ մեկի հետ, որևէ հարաբերություն, որևէ համատություն չպիտի լինի։ Եվ այսպիսի փառահեղ փրկչին, Աստված մարմնով հայտնված, որ համայն մարդկության համար զո և պատարակ եղավ, իր սուրբ թանկագին արյունը թափեց, որ այս աշխարը դրան արժանի չէր, այսօր հայկական հերուստակայաններ և հերուստասերիալներ անարգում են Քրիստոսի չարչարյաց խաչելությունը, ծաղրանքի տեսարաններ են ստեղծում, մի քանի թյուրի մացություններ, իբրև թե դերասաններ են, ծաղրում են Քրիստոսի խաչելությունը։ Եվ հաճախ ասում են, չէ, ինչի մեր ազգը այսպիսի պատմությունների մեջ եղավ, ախր այսքան ինչքան վատ բան կա մեր գլխին է գալիս, է բա ոնց չգա։ Աստված մեզ թողել է, Աստված չի թողել, մենք ենք Աստծուն թողել։ Մուսուլմանները Մուհամեդին կծաղրեն, եթե նման բան անեն, Թեհրանի հրապարակում կկախեն այդպիսին։ Բայց Հիսուսի խաչելությունը համայն մարդկության համար արյուն թափվելը ծաղրվում է, և մարդիկ շատ սովորական այդ շարունակում են այդ սերիալները նայել։ Սև սքեմավորները, ովքեր հոգևոր դաշտը սեփականացրել են, երեխան ծնվեց իրենն է, ջրի մեջ կոխեց համեց իրենն է, քրիստոնյա դարձավ, վերստին ծնունդ ունեցավ և այլն իրենն է, այսպիսիները իրենց տված հոգևոր չակերտավոր դաստիրակության պտուղներն են քաշում, այսքան անհավատություն մեր ժողովրդի մեջ, ովքեր ավետարանը ճշմարտությամբ քարոզողներին անվանում են աղանդավորներ։ Եղբայրներից մեկը գնացել էր Երևան, ասում, այնտեղ ում բերանդ բացում ես Աստծո խոսք խոսելու, ասում են, որ սեկտայից ես, այսինքն որ աղանդից ես, որտեղ մարդկանց մեջ այդ է մտայնությունը, որ աստվածպաշտությունը մոմ վառել, մանկամկրտություն մատաղանել, ավանդությունները պահեցիր, վերջացավ, էլ պետքություն չունես որևէ բանի, ով մեղավոր դժոխք ես գնում, խապված ես, ուշքի արի, Հիսուս Քրիստոս փրկիչ և Տեր է, այսօր եւս, որքան մեղքեր գործել ես, դրանք բոլորը քո ուսերի դարձված են, բայց եթե մեկ քայլ անես, և նրան քո կյանքի մեջ հրավիրես, ասես, ով Տեր Հիսուս, խնդրում եմ, ինձ ների իմ կատարած մեղքերս, դու ես իմ Տերս և Աստվածս, անկեղծությամբ արա այս բանը, դու փրկություն կստանաս, քո մեղքերդ կսրբվեն, հավիտենական կյանքի ժառանգորդ կլնես։ Փրկվածների համար Քրիստոսի ատյանը գործերի քննություն։
Իս նրանք ովքեր որ այս ժորթին խապել իրենց հետևից դժոխք են տանում, նրանք կկանգնեն ճերմակ աթոռի դատաստանին եւ այդ սարսափելի դատաստանով կանցնեն։ Հին ուխտի ամբողջ կարգն ու սարքը, զոհերը, ամեն բան խորհրդանշում էր Տեր Հիսուս Քրիստոսը։ Հիմա ձեր մեջ հարց չի առաջանում, խոսում ենք Ուրիմի եւ Թումիմի մասին։ Սրանք որևէ կերպով առնչվում են, ասոցացվում են նոր ուխտի հետ։ Նոր ուխտում այսպիսի բառեր, այսպիսի անվանումներ մենք չենք գտնում, սակայն այստեղ կարևորվում են այս բառերի թարգմանությունները։ Ուրիմ թարգմանաբար նշանակում է լույսեր, որ հոգնակի է։ Եզակին լույս, ուր։ Ինչ լույս? Արևի, էլեկտրական, բա։ Այս երկուսն էլ կա, թե արևի լույսը և թե էլեկտրական լույսը։ Այսօր քաղաքներ լույսերի մեջ շողում են, գիշերային Լաս Վեգաս և ուրիշ քաղաքներ, բայց խավարով խավար են, մեղքի քաղաք են, մեղքը խավարի մեջ ընկնղվել է այդ քաղաքները։ Հովանու առաջի գլխից պիտի կարդանք, ավետարանի, սկզբից էր բանը, Աստծո բանականությունը, Աստծո իմացականությունը, և բանը Աստծո մոտ էր, և բանը Աստված էր, նա սկզբից Աստծո մոտ էր, ամեն բան նրանով եղավ, և առանց նրա բան մը չեղավ, ինչ որ եղավ։ Երբ որ մենք Աստծուն դիմում ենք, երբ որ ասում ենք Հիսուս Քրիստոս, նա ներկայացնում է Սուրբ Երրորդությանը, ամեն մեկ իր պաշտոնի մեջ, ամենքին իր փառքը Հիսուս Քրիստոսով է ներկայանում Աստված մարդկությանը, կյանքը նրանով էր, կյանքը մարդկանց, ինչ դեր, լույսն էր, և լույսը խավարի մեջ կլուսավոր էր, և խավարը զանիկա չճանաչեց, աշխարը խավարի մեջ է։ Աստծո մեջ ղրկված մարդ մը կար, որու անունը Հովանես էր, նա վկայության համար եկավ, որպիսի ուշադրություն, հաջորդական որքան լույս պիտի կարդանք, մեծատառով է գրված, լույսի համար վկա է, որպիսի ամենքը նրա միջոցով հավատան, ինքը չէր այն լույսը, հապա եկավ, որ լույսի համար վկա է, ճշմարիտ լույսը նա է, որ աշխարհ եկող բոլոր մարդիկը կլուսավոր է, ինքը աշխարհի մեջ էր, աշխարը նրանով եղավ Հիսուսով, և աշխարը նրան չճանաչեց։ Ճշմարիտ իրական լույսը, միայն Տեր Հիսուսով կա Աստված ճանաչողություն։ Մենք էլ աստվածային լույսով լուսավորվեցինք, մենք էլ խավարի մեջ էինք, խարխապում էինք, քանզի այս աշխարի փոքրատառով աստվածը սատանան մարդկանց մտքերը կուրացրել է, որպեսզի Քրիստոսի ավետանի փառած լույսը նրանց վրա չծագի։ Խավարով խավար, մարդկությունը այս լայն ճանապարով սատանայի գծած դեպի դժոխք է գնում։ Բայց մենք լուսավորվեցինք, փառք Աստծո, ճանաչեցինք Սուրբ Երրորդությանը, Հորը, Որդուն, Սուրբ Հոգուն, երեք անձնավորություն, մեկ Աստվածություն, մենք իմացանք, որտեղից մարդը ստեղծվեց և ինչպես ստեղծվեց, ամյոբայից չստեղծվեց, ոչ էլ կապիկից մարդ դարձավ, այլ Աստված ստեղծեց մարդուն, մենք իր խոսքի միջոցով, որով Աստվածային լույսն է հորդում, իմացանք անցյալը, ներկան և գիտենք նաև ապագան, գալիք իրադարձությունները, մենք անգամ գիտենք, որ մարդկությանը ի վերջո սպասում է նոր երկինք ու նոր երկիր, որի մեջ արդարությունը կբնակվի։ Հովանես Առաքյալը իր ավետանում նաև գրում է հետևյալը, երրորդ գլուխ 19-21 համարները։ Այս է դատապարտությունը, որ լույսը աշխարհ եկավ ու մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, քանզի իրենց գործերը չար էին,
Վասն զի ամեն ով որ չարը կգործե, անիկա լույսը կատե, եւ լույսի քով չի գար, որպիսի իր գործերը չհանդիմանվեն։ Մարդիկ սիրում են, որ իրենց կատարած անունությունները, մեղքերը, որը մեկը չի իմանա, թող այդպես մթության խավարի մեջ է լինի, այ ողորմելի, որևէ մարդ չի իմանա, Աստված գիտի, դու քեզ խափում ես, մեղք ես։ Բայց նա որ ճշմարտություն կգործատրե, լույսի քով կգա, որպեսզի հայտնի լան, թե իր գործերը Աստծմով գործվեցան։ Ուրեմն չեն ուսում լույսին գալ, սա ինչ է ենթադրում, ազատ կամք, եւ խափված են բոլոր նրանք, ովքեր ասում են, մարդը Աստծուն գալու մեջ ազատ կամք գոյություն չունի։ Արդեն մարդուն ասել ապաշխարիր, ասել է, թե ազատ կամք գործադրի։ Հովանես Մկրտիչ եկավ ապաշխարություն քարոզեց, Տեր Իսուս եկավ ապաշխարություն քարոզեց, աշակերտները ապաշխարություն քարոզեցին, միչև այսօր քարոզվում է և պիտի քարոզվի։ Ինչպես մարդիկ պիտի լսեն Հիսուսի մասին, եթե ոչ Աստծո խոսքով, որ իրենք մեղավոր են և փրկչի պետքություն ունեն։ Մենք փառք Աստծու, Աստուն փառք տանք, մութ տեղերն էլ փառք տանք, և ամեն օր, ամեն ժամ փառք տանք, որ մեզ այցելեց, մեզ լուսավորեց, ճանաչեցին Քրիստոսին, ով է նա։ Ճանաչենք և ճանաչելու ետևից լինենք, միջև երբ։ Հավիտյանս հավիտենից։ Եվ երբ որ մենք Տեր Հիսուսին այո ասեցինք, ընդունեցինք, հավատացինք, ինչ տեղ ունեցավ, կարդանք 2 Կորինթացից 4:6-7 համարները։ Վասնզի Աստված, որ հրամանարավ խավարին լույս ծակի, ինքը մեր սրտերի մեջ ծակեց Աստծո փառքի գիտության լույսը տալու համար Հիսուս Քրիստոսի անձով։ Հավատքով Հիսուս Սուրբ Հոգի միջոցով եկավ և մեր մեջ բնակություն հաստատեց։ Արդ մենք այս գանձը հողի ամանների մեջ ունենք, որպիսի զորության առավելությունը Աստծո մելա և ոչ թե մեզանից։ Այսինքն, ինչպես առաքյալն է ասում, մեր մեջ բարի բան չի բնակվում, մի բան, որ արժեք ունի և Աստված այն ներկայացնում է որպես գանձ, այն ինչն է, Սուրբ Հոգին է, որ մեր մեջ է եկել։ Եվ Աստված մեզ կնքեց որպես Աստծո որդիներ, իրեններին եկավ, իրենները մերժեցին, բայց նրանք, ովքեր որ ընդունեցին և ընդունում են ու պիտի ընդունեն, նրանց երկնային իշխանություն է տրվում Աստծո որդիներ կոչվելու։ Մեծ կոչում է սա։ Եվ Տեր ասում է, ձեր կոչումի համաձայն քայլեք, ձեր կոչումը հաստատեցեք, որպես Աստծո որդի, մենք գտնում ենք խավար աշխարի մեջ, և Տերը մեզ կանչել է, որ մենք Աստծո լույսը ներկայացնենք խավար այս մարդկությանը։ Սրա այդ մեկտեղ Աստված նաև մի պատասխանատու կոչում էլ է մեզ տվել, որ սա որակավորվում է որպես սրբության կյանքի համար, և շատ կարևոր է դրա գործադրությունը, որովհետև այդ գործադրությամբ է, որ մեր երկնավոր հոր անունը և փառքը ու պատիվը բարձր պիտի պահվի։ Աստված ամեն մի հավատացյալից պահանջում է մաքսիմալ, այսինքն առավելագույն ջանք, և ասում է, ջանքի մեջ թուլասիրտ մի եղեք։ Եկեք կարդանք Եփեսացիներին գրած նամակ 5:8-14 համարները։ Քանզի թեև ատենը դուք խավար եք, մենք էլ մյուսների նման ենք, խավար ենք, բայց հիմա լույս եք տիրոչմով, ուստի լույսի որդիների պես քայլեք։ Ինչ անենք, ամեն վարկյան, որ քայլում ենք, մեր ձեռքին մի հատ լապտեր լինի, ինչ լույս, ահա լույսը, ահա լույսը, ահա լույսը, այս լույսով քայլեք, ասել է, թե այս լույսով ապրեք,
ասել է, թե այս լույսով առաջնորդվեք։ Վասնզի հոգիի պտուղը ամեն կեր բարությունով, արդարությունով և ճշմարտությունը։ Քննեցեք, թե ինչ է Տիրոջը հաճելի, ու կցորդ մի եղեք խավարի անպտուղ գործերին, այլ մանավանդ զանոնք հանդիմանեցեք։ Մենք լուսավորված ենք, խավարը պիտի հանդիմանենք, խավարը պիտի մերժենք, խավարը պիտի դատապարտենք։ Վասնզի, անոնց մեջ գաղտուկ գործված բաների մասին խոսել անգամ ամոթ է, ամոթ է, այն անհավատի համար ամոթ է, ինչ մնաց հավատացյալի համար, ահավոր մի բան է։ Բայց երբ բանը լույսի մեջ ցուցադրված է, հայտնի կլա, վասնզի ամեն բան, որ հայտնի կլա, լույս է։ Ինչպես որ արևի ճառագայթները պատուանից ներս են թափանցում, և այդ ճառագայթների մեջ մենք կարող ենք տեսնել փոշու հատիկներ, որ առանց այդ լույսի երբեք չենք տեսնի։ Նույն կերպով Աստծո լույսը մեր մեջ թափանցեց, մենք կարող ենք աշխարհին քննել, և աշխարհը մեզ չի կարող քննել։ Հետևաբար այս լույսով, աստվածային լույսի պրիզմակով մենք նայենք, թե մեր կյանքը անհատապես ամեն մեկս, և թե ուր է ընթանում այս աշխարը։ Սրամարկս է, արթնացիր դու, որ կքնանաս, և կանգնեմ մեռելներեն, և Քրիստոս լույս պիտի տա քեզ։ Բոլոր նրանք, ովքեր որ հավատքի մեջ են, և տկարացել են, ընկել են, այդ լույսը չի երևում իրենց մեջ, մարել է, կանգնիր մեռելներից, Քրիստոս քեզ լույս պիտի տա, լույսով առաջնորդվի։ Հիմա հերթը ասավ Թումիմին, եզակին Թում, թարգմանաբար կատարելություն, perfection, երկրագնդի վրա որևէ մեկը և որևէ բան կատարյալ չէ։ Այն օրը, երբ որ Աստված իր անեծքը բերեց երկրի վրա, առաջի զույգի անհնազանդության պատճառով, կատարած մեղքի պատճառով, երկիր մոլորակի վրա կատարյալ ոչինչ չկա, ամեն ինչ մեռնում է, ամեն ինչ սպառվում է։ Տիեզերքի մեջ մեկ կատարյալ կա, և այն Աստված է։ Եվ Հիսուս Քրիստոսը այդ կատարելության կնիքն է։ Նա մեզ բերեց կատարելությունը, մարդեղացավ, աշխարհ եկավ, և իր մեջ այդ կատարելությունը երևաց։ Ինչպես? Իր վրա մեղք չգտնվեց, իր մեջ մեղք չկար։ Եվ Հիսուս ասաց, ով կարող է ինձ հանդիմանել մեղքի համար, և բոլորը լռեցին, անգլենով շարապ եղան, այո, ձայնները կտրվեց, չէ որ փնտրում էին, քանապետները, նախանձից դրտված մարդիկ էին ուղարկել իրենց գործակալներին, որ Հիսուսի վրա մի բան գտնեն, մի մեղ գտնեն, մեղադրանք գտնեն, չգտան։ Միակ կատարյալը, որ երկիր մոլորակի վրա քայլել է, ինքը Տեր Հիսուս Քրիստոս է, որովհետև ինքը ադամական ցեղին հաղորդ չէ, ինքը երկնքից եկավ, իր մոր Մարիամի որովայնում 9 ամիս ձևավորվեց, բայց այդ ծնունդը Սուրբ Հոգուց էր, նրա մեջ է բնակվում իմ աստության ու գիտության բոլոր գանձերը, աստվածությունը ամբողջապես, նա Աստծո լույսի պատկերն է, Աստծո արտացոլումն է, ոչ միայն արտաքնապես, այլ նաև ներքին էությամբ։ Եբրայցի 7:28, վասնզի օրենքը տկարությունով պաշարված մարդկանց քանապետ կկարգեր, հա, այդ քանապետները մահացան, թե չէ, ով էր կատարյալ, որ է մեկը չէ, բայց երդումի խոսկը, այսինքը նոր ուղթը, որ Տեր Հիսուս ասաց, ահա ես նոր ուղթ կանեմ, ահա հներ անցան և ամեն բան նոր եղավ, օրենքից հետո եկավ նոր ուղթը, որդին, որ հավիտյան կատարյալ է, միայն Տեր Հիսուս Քրիստոս։
Այդ դեպքում ինչպես պիտի հասկանանք Պողոս Առաքյալի հետևյալ խոսքերը, որ ասաց Ֆիլիպեցիս 3:15. Ուստի մենք ամենքս որ կատարյալ ենք, եւ չի ասում ես, ասում է մենք, ոչ միայն ինքը, նաեւ շատեր։ Պողոս Առաքյալ կատարյալ եղար, քեզ շատ ենք սիրում եղբայր, բայց ես ինչպես եղավ։ Երբ որ քննում ենք, միանշանակ հասկանում ենք, Առաքյալը ոչ թե այն նկատի ունի, որ պերֆեկտ եղավ, կատարյալ եղավ, այլևս մեղք չի գործում, այլ մենք որ հասուն ենք, մենք որ աճած ենք, մչուր ենք, նույն գլխի 12 համարում գրում է, ոչ թե ես առել եմ մրցանակը, կամ արդեն կատարյալ եմ եղել, չի եղել, այլ ինչ է անում, այլ վազում է վերին մրցանակին հասնելու համար, այսինքն սա ամբողջ կյանքի շրջան է, մեկը որպիսի կատարյալ լինի, որևէ մեղք չի գործելու, կամ մեկը երկիր մոլորակի վրա, որ ասի ես մեղք չեմ գործում, ըստ Աստուխոսքի, ասում ենք ստախոս, որտեվ Հովանես Առաքյալը իր առաջին թանականի առաջի գլխում գրում է, եթե մեկ ասի, որ մեղ չունի, սուտ կխոսի, եթե մեկ ասի, որ այսիք իր մեջ մեղ չկա և ինքը մեղ չի գործում, Աստուն է ստախոսանում, որտեվ Աստված ինչ հրճակում, արդար չկա, մեկն էլ չկա, բոլորը խոտորեցան, անպիտան եղան, աղեկություն անող չկա, մեկն էլ չկա, բոլորը մեղքի տակ ծախված են։ Այդպես գրեց Պողոս Առաքյալը Եփեսացիներին, երբ որ մենք մեղքերի և հանցանքների մեջ մեռած ենք, այդ կատարյալը Հիսուս Քրիստոս մեզ կենթանացրեց, մեզ կյանք տվեց իրեն փառք հավիտյան։ Այդ դեպքում շփոթացնող է Տեր Հիսուսի խոսքը, Մատթեոս 5:48. Դուք կատարյալ եղեք, ինչպես ձեր եկնավոր հայրը կատարյալ է։ Ինչպես պիտի լինենք կատարյալ։ Դրա համար շատ կարևոր է հասկանալ մարդու երկու վիճակը։ Հա, դիրքի մեջ եւ վիճակի մեջ։ Դիրքի մեջ մենք կատարյալ ենք, եւ դա մեզանից չէ, մեր մեջ եղող Սուրբ Հոգին է կատարյալ, դրա համար։ Ուրեմն մեր կատարելությունը ամբողջապես կախված է Տեր Հիսուս Քրիստոսից։ Սա կոչվում է positional perfection, դիրքային կատարելություն, իսկ վիճակի մեջ մենք պիտի դեռ շարունակենք, ինչպես Առաքյալն է ասում, դեռ պիտի պայքարենք դյուրավ պաշարող մեղքերի դեմ, շատ ու շատ մեղքեր ու հանցանքներ մեր կյանքերի մեջ, մենք կատաղի պիտի պայքարենք դրանց դեմ, ասում է արյուն թափելու չափ, դեռևս մեղքին դեմ չկեցակ, ցավոք սրտի, 21-րդ դար, հեշտասեր քրիստոնյություն, հավատացյալներ, որ միայն բավարարված են, որ փրկված ենք, հերիք է, բայց Աստված պիտի պահանջի մեզանից, սա մեր կարևոր պաշտոնն է, որ Աստված տվել է մեզ, սրբության կյանքը կատարելագործեք ինչպես, Աստծո երկյուղով, այն գիտակցությամբ, որ մի օր Քրիստոսի աճանի առջև պիտի կանգնենք, և մեր ապրած կյանքի համար հաշիվ պիտի տանք։ Ուրեմն վիճակի կատարելությունը երբ տեղի կունենա, երբ որ այս մեղանչական մարմնից մեր կանանք, երբ որ այն գնա գերեզման, այն ժամանակ է, որ նաև վիճակի մեջ մենք կատարյալ կլնենք, և անշուշտ մենք գիտենք, երկինք մեղք չի մտնելու, հետևաբար մեղանչական մարմնի գերեզման գնալով մեղքի հարցը ամբողջությամբ կլուծվի։ Իսկ միջ այդ մեզ կոչ Տիրոջից Եփեսացիս 4 գլուխ և 13 համար։ Միչև ամենքս էլ հասնինք հավատքի և Աստծո որդուն ճանչնալու միաբանությանը, կատարյալ մարդը լալու, Քրիստոսի լման հասակի չափը ունենալու, ուրեմն գործընթաց է սա, և այս ամբողջ կյանքը չպիտի բավականացնի, որ մենք վերջնական
կատարելության հասնենք, որտեղ դեռևս գտնում ենք այս մեղանչական մարմնի մեջ։ Հետևաբար մեր ամեն ջանքերը պիտի գործադրենք սրբության կյանքը կատարելագործելու համար։ Ուրիմ և Թումիմ, այսօրվա մեր նյութներ, ինչ է նշանակում, լույս և կատարելություն։ Ուրիշ ոչ մի տեղ չփնտրենք, որտեղ այդ լույսը և կատարելությունը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ճանաչենք մեր փրկչին և ճանաչելու ետևից լինենք ամբողջ հավիտենականության մեջ և մեր կյանքերի մեջ թող փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին հավիտյանս ամեն։ Հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի ամեն։ Oh, you.